բաժանորդագրվիր վիր ամսական սկսած 900 դրամից։ Ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Ես երազանքում օնթուգեմ համասարան լավ սովորվին։ Որ եթե լավ սովորվիս, ամեն ինչ կարող ես հասնել։ Աննային բան չկա։ Տղա ջան, դու չես հասկնա, որ մենք մի հետ հնարավորությունը չունենք։ Ապրես, շատ ապրես։ Ես հազի վերախոս հացը կվաստակեմ, օրվա հացը, իսկ դու կսեք դուր պարաբելու։ Դուք էլ ինձ կմերեք, ես իսկապես չգիտեմ, որ դուք այսպիսի պայմաններում եք ապրում։ Բայց միևնույն է, ես իմ կարծիքը Հայկի ապագայի վերաբերյալ չեմ ասում։ Ես բան եմ որոշել։ Ինչ? Քեզի դիտանի մուստա սերոպի մոտ արես սորվելու։ Նա, բայց այդ մարդու գործը թագախ սարկելն է։ Բոլոր արեսներն է կարևոր են, որ աշխարհի երեսին հավասարակշռություն ունի։ Դի փորձես, այնքան փորձես, մինչև կրնանաս հասկանաս այն գործը, որով համ քեզի օգուտ կտա ամեն մարդկության։ Հայկ, դու մեզ պատասխանատվություն ես վերցնում քո սրի վրա։ Քո այն տարիքը չէ, որ դու տուն պահելու մասին մտածես։ Ես պիտի մորս օգնեմ։ Հա, օգնիր, բայց մի մոռացի, եթե լավ սովորես, ինչերի կարող ես հասնել, ինչեր կարող ես ունենալ։ Մանկությունից թվակներ կարով չեմ համատարում, այդ ամեն ինչն ինձ երևի։ Ոտքը կզարթնի, բայց թվա թե Օմեգի մեջ է։ Որ չմրսեմ, պիտի արագ շորերս հագնեմ վերտամ ջուր կրելու։ Բայց լավ մի նայ, ի՞նչն բան եմ ասել։ Ու այդ ամեն ինչի համար ես ամենուր շնորհակալություն կհայտնեմ այդ 10 տարեկան երեխուն։ Բայց մեր նպատակն է գնել ձեզանից ձեր համեմատաբար երիտասարդ ընկերությունը եւ լայնել այն։ Այսօր երազանքների, նպատակների ու հույսերի ետևից վազող տղան կանգ է առնում, որպեսի ընթացքի մեջ հանկարծ չկորցնի իր ամենակարևորը՝ երազանքը։ Մեծ պրեմիերա սեպտեմբերի 2-ից ժամը 21-ին Շանթ հեռուստաընկերության եթերում։